Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Գիտեք Ալիևյան կլանը եւ առասարակներ քչնամիները ամեն ինչ կտային, որ կարողանային այս տեսարանը ստանալ, երբ որ Շուշի ազատագրման օրը Շուշին ազատագրած մարդկանց դատում։ Հիմա երևի Ալիևները իրիկ ունեն նստած Նիկոլի Կենացի հոգեկայսրելու, որ իրաց մեծագույն երազանքը կյանքի արագիր, հասկանում եք, ամեն տարի մայիսի 8-ին Ադրբեջանում Ալիևները նստած ռոնգուր լացերը տեղել է իրանց համար ամոթի օր։ Այս տարի առաջի անգամը, որ երևի Ալիևները տունը օտնկայս խմելու են Նիկոլի Կենացը, շնորհակալություն են հայտնում, որ ինքս էս տեսարան է իրաց որ ինքը Շուշի Ադրբեջանի համար անպարունակ օր է, Շուշին ազատագրած տղեկին դատում։ Սա խայտառակություն է, սա ոչ թե խայտառակություն է մենակ Նիկոլի համար, մենակ Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցների համար, սա ողջ ժողովրդի համար է խայտառակություն։ Այսօր մենք պետք է ամաչենք Եռաբլուրում պարտած տղաների համար, որովհետև այդ տղեկը կյանք են դրել Ռոբերտ Քոչարյանի հրամանատարության տակ։ Ու այսօր նայեք մենք ինչի ենք եկել հասել։